Սարյանը պարտավոր եք ապրել խորագրով, իջ ելույթն են ապրել պատրաստել։ Սա այն սերունդն է, որ դեր առաջի դասան է չավարտած, տարուր է չավարտած, անցան հեռավար։ Եվ մեզ հետ միասին պայքարեցին և տեսանելի, և անտեսանելի թշնամիների դեմ ցավոք։ Եվ այդ ամենը իրենց հետքն է թողել, բայց թե ինչու ենք պարտավոր ապրել, դրա պատասխանը լսենք երեխաների շուրթերից։
Հայրենիքի Հայաստան աշխարհ, երկրից արգախ այդ ներդրումը ուղիղ կենտրոնում, երկու ժամը սկա եւ անձեռագործ, անոն նարարած կամ սիսու մասիս։ Ախ այս մասիսը, որից փակվում են սրտերը բոլոր, երբ ինքը քար է, որ ջերմացնում են սրտերը մոլոր, երբ ինքը քար է, որ աշխարհներից հեռավը հեռու, բոլոր հայրին այստեղ է բերում, երբ որ այստեղ չէ, միաբանության քարոզ է կարդում, աշխարհում ծրված հայրին անդում, երբ որ կիսված է, որ մեծ ծիրոպ է, ոչ հեռանում է, ոչ էլ գալիս է, ախ այս մասիսը։ Ասում են, թե մասիս սարին ոչ մի ջերմակ մաս չի եղել, բայց տեսնելով իր թշնամու դավը դաժան, հայ շներում, ջերմակել է մի գիշերում։ Yeah.
երկրի հիմնակար մասիսը դարձավ, նոր կենաց ծառը այստեղ ծաղկեցավ, նոյան տապանից նոր կյանք սկսվեցավ։ Երկիրը դատարկ կերանապատ ահեղ, լոք Հայաստանում կար մարդու համար տեղ, մենք ենք ձեր նոյ որդիները հարազատ, որ ժառանգեցինք երկիրը հայոց, իսկ հայկը դարձավ համայն հայերի, նահապետն առաջին խելոն կուարի։ Նախանդից հսկա բելը բռնավոր, հայոցով բերեց ձոթի ռահավոր, լսեց հայտնանի ձայնես քաջային, սառնի վար իջան քաջերն ավելի։ Աղջիկները դարեցին կամրջի նման, թռան մետեր ինչպես գերա, գետնեցին բելի, փռեցին գետի, հաղթեց քաջայկը ապիկար բելի։ Անթիվ շատ կտրիչներ է ծնել Հայաստան, անթիվ բելերի են գետել, քաջ հայկի նման, շատ ճշնամիներ և թուրք և պարսիկ հայոց թրերին եղան բավարին։ Այս սարերն ու ձորերը, այս հողը, դարեր տեսել է, արյուն տեսել է, ցավեր, այս հողի վրա է կռվել Տիգրանը մեծ։ Արտավազդ, որդիս, հանդու երկու զենքով պիտի պա այս հայրը։ Երկու։ Այո, որդիս։ Ո՞նք հայ զենքերը հայրին։ Հայոց լեզուն և հայկյան սուրը, հիշիշ տղաս, սուրը դու կարող ես պատյանի մեջ դնել, բայց վերստին կռվել, կոտրելու դեպքում կռել նորը։ Սակայն եթե սխալվես և հայոց լեզուն պատյան դնես, այլևս չես կարող անել և ոչ էլ ստեղծել նորը, ամեն ինչ կարելի է կառուցել, վերագտնել, բայց եթե կորցնես մայրենի, կկորցնես և քեզ, և բարքը հայոց մեծած, և հայքը համայն։ Ես չեմ շեղվի քո իմաստուն մտքից, հայրի։ Մենք էլ չեմ շեղվի այդ իմաստուն մտքից, ով դու Տիգրան մեծ ամենից զոհեր։ Մեր զենքը մուչն ու գրիչն է, թշնամունը տետն ու յաթաղանը։ Ամրակուրն է մեր հոգին դարերի զավակ, շատ է տեսել մեր սիրտը ավեր ու կրակ, շատ է տեսել երկիրն իմ ցավ ու արհավիրք, բարբարոսներ դեզ շատ կգան ու կանցնեն հետ, արքական խոսքը մեր կմնա հավեր։ Կռվել են քաջերը նրանց փառապանց, կռվել են ահեղ, մի ձեռքին իզակ, իսկ մյուս ձեռքին խաչ։ Մաշտոցը գնաց շրջեց, մուշի ծանցավան ու սասուն, զգաց լեզուն ազգապահպան, կամաց-կամաց հեռանում է, տեսած խաչ մանուկ նահա, ազգանունը մոռանում է, և այս այսպես անօքրական գրակի մեջ ավանցվում է։ Ով մեծ արարիչ, աղոթքը լսին, կրկիր հայացքի կործանման արարիչ, սու փոքովոցի միտքս տանջարար, գրեր պարգևի, ազգի ստեղծարար, ուզում եմ կերտել տառերը այուս, որ միշտ ապրի սերունդ այուս, սու փոքի չիր գրչիս ու մտքիս, թե վառնեմ գրկիշ տառերը ազգիս։ Thank you.
բաժամին։ Ուսուցիչ, Աննա է գործը, դու շատ տարապանք ու տանջանք տեսար հայագիր փրկության համար։ Դու քո սուրբ աչքով ծնեցիր հայոց նշանագրերը։ Ուսուցիչ եմ կոչում ես քեզ, ավելի ճիշտ ուսուցչապետ։ Խոսք եմ տալիս ես Առավետ Սրևյանի խավանանել։ Դե գնացինք որդի ընկած, մեզը սպասում էր հայրենիքը։ 405 թվական Հայաստան, Վաղաշապատ, ցնծություն է փողոցներում, ժողովուրդը ոտքի է ելել դիմավորում մեծ մաշտոցին, որ նորեջ գրեց հայ պատմության մեջ։ Գողջունում են գործ Աննա, համբուրում են ճակատը բաց, չէ որ գիրն այս ուղեթ հաղթանակ է եւ աղուհանս։ Ողջույն հայ ազգի մեր, նոր թուրքի չի, սպառապետներն ու քաջերը հայոց, փրկում են ազգը սրերի ծայրոց, իսկ դու ապրեցիր մեր ժողովրդին, նորոշ տվեցիր խոսքին ու մտքին։ Թանկ է արդյոք ծառայությունի նվազն, ով իմ արք հայոց աշխարհի, ես կապրեցի լոգ պատգամ այն, ինձ ցանկացել է վաղուց արարի շտանդենային, հավատք ու Քրիստոսին ուշ տվեցին, որ տարեն հայոց ես ստեղծեցին։ Այ բուբեն չեսա, բերդ է արմատում։ Կան դրաննված, ծնծա իմ հայ ժողովուրդ, ապրի դարեր ու դարեր, ուներ բազում հերոսներ, քաջեր, իսկ այժմ ունես նաև հայ գրեր։ Փառք ես մեծ մաշտոց, փառք ես ով հանճարք, մենք պիտի գովերգենք տառերը տանվար, մենք պիտի կերտենք նորանոր ձանձեր, որ միշտ հայ ազգը, արձակին ձիներ։ Ու տվեցիք մեզ գիր դպրոց տվեցին, ես իտում էր հավատ ու լեզում, ամեն մի գիրը մի բանակ է մեծ, հավիճան հաղթող հսկաս ռշտ։ Տաճարներում էր զանգախոս, բացվեց գիրքը հայատար, այդ տարերով ազգապան, պան, հայը միշտ կմնա հայ։ Ով ապրում է հայ օջախում, պիտի խոսի հայերեն, ամեն թռչուն հայոց հողում, պիտի երգի հայերեն, պիտի ժպտան լեռնեն հայոց, Արարատին հայերեն, եւ մենք դարձած մի մաշտոց, պիտի երգենք հայերեն։ Արցախ, ես քո ցավը տանեմ,
Սև ամպեր են կրկին, դիզվեր գլխիտ վրա, արտնացել են նորից ուժերը բիր, թույն են խառնում հացի թանապազոր, աղ են ցանում նորից բացված վերքիտ վրա, դուղոքեղ են վկար խաչ վարդանած, ապավինի նորից, քոջլաբին բազգի, դյուցած նոր են էլի տարու տոկա, հավատաք ու արդար հաղթանակին, որը գիտեմ մի օր, կգա, կգա. Աշխարհում հոգոդ գանձերը փրես, դու պիտի ապրես իմ Հայաստան։ Հանուն քո բազում զոհվածների թանկ, քո հերոսական հարուստ պատմության, քո զավակների հավատով ամսայր, դու պիտի ապրես իմ Հայաստան։ Թումը հաղթել է Սալդահա պատում, ավազայդի լեգենդար մատում, տեսեն դեզոյի դժողքն ամ պատում, դու պիտի ապրես իմ Հայաստան։ Stop!
է հասիր։ Զարգելու են ուժգին, իմացեք մեր տղեր, ապրելու է մեր մեջ ձեր հոգին։ Տղերքի փոխարեն մենք կապրենք երկու կյանք, որ իրենք համարենք, կատարվեց երազանք։ Մենք նրանց մայրերին դառնալու ենք որդի, ապրելու ենք կրկին, հարվածավ ձեր սրտին։ Որ այսօր երբ աշխարհը համայն, կշերքի երկու թաթի է նման,
դու քո պատմության դասերով բոլոր, քո երջանկությամբ ու բախտով, քո նոր քո հին անունով, կյանքով դժվարին, ծանր կանգնած ես այն նույն նժարին, որ ծանր է կշռում, ոչ թե ավերման կշռովա, ոչ թե ավերման գրքով կատաղի, ոչ թե մայրերի արցունքով աղի, այլ երջանկության մշտավար հրով, խաղաղ ծերությամբ, շիկնանքով սիրով, հպարտ մայրությամբ ծիծաղով մանկանք։ Ներեք փոխիկներ, որ խաղաղություն երգելուց առաջ դուք սովորեցիք տխշաշունչ երգել, որ հմայեցի խաղից առավել, ներեք փոխիկներ, որ մեր հոգուցավը կիսեցինք մեզ հետ, և միանգամից մեծացաք արագ, դարի վեր ձեր ուսերին արագ, մեր արդար դատի պաշտպանը դարձաք։ Իմ Հայաստան, քո կրակից առած կրակ, քեզ նման հրսիկ նավստա, մենք դեռ ինչքան երազում ենք, ինչքան սխալում կյանքին տալու և աշխարհում ամենուրեք բաց ճակատով հանդես գալու։ Անուն բարձարի մեր ազատության, մեր ազարամյա հոգու խոյանքի, մեսով մաշտության մեր դավարանքի և ազատանգախ մեր պետության, անուն մեր ազգի և տաճանների, մագաղաթաշուտ մեր սուրբ գրքերի, մեզանից խլբացող հայրենիքի և լուսաճաճանչ մեր վառ գալիքի, մենք այսօր ահա երդում ենք տալիս, չընկնել երբեք ու չերերալ, տառապանքի դեմ միշտ պարտ մնալ, թույլ դժվարությունից, անգամ ազգուցավ ու բերքերից, և մեր ողջ կյանքում պայքարել միայն, անուն հայրենյան սուրբ ազատության, մեր նպատակն է հաղթել անընդ մեջ, նշանաբանը պայքար մինչև վերջ։ Ասապածանն ու խոսքը լսել, աշխարհին ու ազգերին համայն։ Խաղաղություն ամենքին և ամենուր, այդ ենք մեր ուղի աշխարհին, աշխարհին ամենուր։ Խաղաղություն, որ խաղով հաղթանա, որ նորանտուկ այգին տա, բերք ու բարիք։ Խաղաղություն, որ աչիկներն իր բանա, դաշտում մի տուփ, օրորոցում մի բարիք։ Խաղաղություն, որ տատիկները բոլոր երգեն իրենց թոռնիկներին մեղ մորոր։ Խաղաղություն բոլոր նրանց ում համար, ծանր է տեսել իր քաղաքը մոխրացած, խաղաղություն ամենքին և ամենում, ողջ աշխարհն է ողջ աշխարհին կամենում։ Որ քոչարի մասից լերա լանջիր բարենք։ Բարենք հայեր, մենք դեռ երազ ունենք կատարելու, վրեժ ունենք պատմությունից դեր հանելու,
Բարեք հայե, միչև ողջ հայերին դուք ամբարեք, եւ այս բարը Վասիս Լեռան լանջին բարեք։ Բարեց հայե, ողջ աշխարհը հիացավ։ Բարեց հայե, ողջ աշխարհը հասկացավ, որ բարձ է սա, այլ մի երկրի հին պատմություն, որ պատմություն անգամ ունի հպարտություն, ու ոչինչ չի հաղթի այս հաջողով, որ այս ժամքով, այս ժամքով բարել։ Մաշտության գիրը զրահ դարձրած, իսկ գրիչը պատյանից հանած։ Շնորհակալություն Սահակյան, շատ ապրեք, շատ լավնեք, շնորհավորում են ձեզ, ապրեք։ Հայրենիք եւ Սահակյան, շնորհակալություն եմ հայտնում երեխաներին եւ մեր ծնողների կողմից նման գեղեցիկ եւ ուսուցիչ միջոցառման համար։ Առանձնատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, ընկեր Սահակյան, որ այս 4 տարիների ընթացքում մեր երեխաներին կերտել, ուսուցանել, դարձել եք նաև ինչպես նաև երկրորդ մայրը, դպրոցն էլ եղել է նրանց համար ինչպես երկրորդ տուն։ Շնորհակալ ենք, որ ջանք ու եռան չեք խնայել մեր երեխաներին դասերագրելու, ուսուցանելու և կերտելու համար։ Ցավոք այսօր մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, սակայն վստահ եմ, որ ձեր ամակը կկրահի նրանց ամբողջ կյանքի ընթացքում։ Իսկ ձեզ տնօրինություն, նույնպես շնորհակալություն եւս մեկ անգամ նման հնարավորությունը ձեռնելու համար մեր երեխաներին եւ մեր ծնողներին։ Շնորհակալ ենք շատ։